Սովորեցինք մենք ճիշտ խոսել, մայրենին անաղարտ պահել, ծանոթացանք առակներին, հետևեցինք խրակներին։ Այստեղ ամեն ինչ ճար է, ամենուր տիրում է կարգ ու կանոն։ Այստեղ ոչ միայն գիտելիք է ստանում, այլ նաև դաստիարակություն։ Շատ լավ գիտենք, թե ով ենք մենք, ինչ ենք սիրում և ինչը ոչ, ինչն է լավը և ինչն է վատ, ունենք նպատակ և երազանք, նրան հասնելու մեծ կամ։ Thank you.
Magabashata kerenamaga putet nelesun magabaten nesun da protitekton. Ուրիշ ները դպրոց գնում, գիրք են կարգում, նաս է սետում, գրում, հաշվում, աշխատում են ու չաչարվում։ Ձեզ բայի դեր չասում է։ Խելքի արի, այ